Շիրակի մարզի Գյումրու 10-րդ հիմնական հարթաշենի հիմնական եւ նահապետավանի միջնակարգ դպրոցների ճաշարանների աշխատանքը կասեցվել է։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը ուսումնական հաստատություններում նմանատիպ ստուգումներ իրականացնում է ինչպես տարեկան ծրագրի հիման վրա, այնպես էլ արտապլանային, քաղաքացիներից եւ տեղական մարմիներից ստացած դիմում բողոքները հաշվի առնելով։ Իրականացվել է 21 ստուգում դպրոցների եւ հիմնականում տեղական ինքնակառավարման մարմիններից ստացված դիմում հիման վրա եւ հիմնականում Շիրակի մարզից եւ դրանցից 3-ը կասեցվել են սանիտարահիգենիկ նորմերի խախտումների պատճառով։ Ստուգայցերի արդյունքում միայն 2 դպրոցում խախտումներ չեն արձանագրվել, մյուս 16-ում չնայած ճաշարանի աշխատանքը չի կասեցվել, սակայն 50-ից 300 000 դրամ տուգանք է սահմանվել։ Անուշ Հարությունյանը նշում է, երկրի բոլոր հանրակրթական դպրոցները դեռ 2019-ին տեղեկացվել են չափորոշիչների մասին, սակայն դրանք ոչ միշտ են պահպանվում։ Լինում են հիմնականում տեսակ մակնշման անհամապատասխանություններ, սննդամթերքի հետ կապված խնդիրներ են լինում եւ աշխատակիցների գրքույկների բացակայություն։ Գրանցվել են նաեւ սանիտարահիգենիկ պահանջների ու սառնարանային պահման պայմանների խախտումներ, նաեւ առանց անվտանգությունը հավաստող փաստեթղթերի սննդամթերքի օգտագործում։ Խախտումները վերացնելու համար ուսումնական հաստատություններին ժամանակ է տրվել։ Գյումրու 10-րդ հիմնական դպրոցի տնօրենի խոսքով խնդիրները վերացնելու ուղղությամբ արդեն աշխատանք է տարվում։ Երբ որ արձակուրդները ավարտեն եւ ամսի 9-ին երեխաները հաճախ են դպրոց, բոլոր թերությունները մենք վերացած կլինենք, նույնիսկ ավելի վաղ։ Սննդի անվտանգության տեսչական մարմին այս տարի իրականացվող ստուգումների ծրագրում նաև այլ դպրոցներ է ընդգրկելու, արդեն հանրապետության այլ մարզերից։ Լուսինե Գրիգորյան, Քրիստինե Մկրտչյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։